Պարոն Գորգիսյան, ինչպես հայտնի է, սահմանադրական դատարանի դատավորների վաղաժամ կենսաթոշակի վերաբերյալ է սահմանադրական օրենքը անցկացվեց փաստորեն խորհրդարանում, և թեև դուք դեմ եք ընդհանուր առմամբ ընդդիմադիր մյուս ներկայացուցիչները ևս, դուք շարունակում եք պնդել, որ դրանով որևէ խնդիր չի լուծվելու, և իշխանության հիմնական նպատակն է, կարծում եք, դատավորներից պարզապես ազատվելու։ Այստեղ առաջին հերթին մենք գաղափարական խնդիր ենք տեսնում, որովհետև եթե այնտեղ կան դատավորներ, ովքեր կարգապահական որևէ խախտումներ են արել, չեն համապատասխանում դատավորի վեհկերպարին, ապա նրանց պետք է հեռացնել և պատժել, այլ ոչ թե պարգևատրել, անաշխատ գումարներ տալ և ուղարկել թոշակի, ասել գնացեք ու վայելեք սուպեր թոշակը, այսպես ասած, էլիտար թոշակը։ Կարծում սա ուղղակի անդունելի է և դա արվում է մեր քաղաքացիների հարկատուների հաշվին, ընդհանուր առմամբ մոտ 630 միլիոն դրամ է ծախսվելու, և երբ մենք առաջարկում էինք թեկուզ 20 թվականի բյուջեով, օրինակ դատավորների աշխատակազմը ավելացնել, դատավորների թիվը ավելացնել, որովհետև դատարաններում դատավորները ուղղակի չեն հասցնում գործերը քննել իրենց կցված, դա մերժվեց։ Պարոն Ջանջուղազյանը հայտարարեց, որ բյուջեն ռեզինից չէ և ամենից չի, որ կարելի է անել։ Եվ մի կողմից ասում են, որ գումար չկա, մյուս կողմից պատրաստ են այդ գումարը տալ մի քանի մարդուց ազատվելու համար։ Ընդ որում, այդ եթե դատական ամբողջ համակարգը նայենք, սահմանադրական դատարանի հետ առնչվում է մեր քաղաքացիների չնչին մասը, մինչև 1-2%, և մյուս դատարանները, որոնք գերբեռնված են աշխատում քաղաքացիական գործերով, վարչական գործերով, նրանց մենք ոչինչ չենք անում հիմա, և նույնիսկ եթե հարցումները նայենք, ընդհանուր դատարանների նկատմամբ է, որ քաղաքացիները ունեն անվստահություն, տեսնում են խնդիրներ, և դատական բարեփոխումներ էր պետք։ Երբ առաջարկվեց 6-5-ի տարբերակը, մոտեցումները, մենք դրեցինք նաև 6-5-ի մոդել, ինչպես ենք տեսնում, որ այն կարելի անել, բայց ցավոք դրանից էլ ինչ-որ պահի հրաժարվեց իշխանությունները, հրաժարվեցին, և հիմա ինչպես են պատրաստվում դա անել, մի քիչ անհայտ է։ Պարոն Գորգիսյան, իշխանության ներկայացուցիչները բացատրում էին, որ սա ևս մեկ տարբերակ է, ձեռք են մեկնում դատավորներին, և նաև Արադ Միրզոյանը ելույթում խորհրդարանական անդամներից ասաց, որ միանում եք, միացեք, եթե ոչ պետք չի այլ կերպ, այսինքն մեկնաբանել և այլն, և ասաց, որ այս դեպքում ինքը կարող ասել, որ երրորդ ճանապարհ կա, ինչի մասին որ ձեր ուժն է նախկինում խոսում հեղափոխությունից առաջ։ Դուք ինչպես ընկալեցիք նաև նրա ելույթը, սա պարզապես քննադատություն էր, թե նաև այլ ենթատեքս կար։ Պարոն Միրզյանի ելույթին ես հենց այդ օրը պատասխանեցի, բայց կրկնեմ, հա, Պարոն Միրզյանի ելույթը նրա մասին էր, որ ես կասկածի տակ եմ արդեն դնում, արդյոք նրանք բազմակարծությանը, այլախոհությանը կարող են ադեկվատ վերաբերվել, որովհետև կարծես թե նրանք ընդհանրապես չեն ուզում, որ լինի այդպես, և Պարոն Միրզյանի ելույթից հետո տպավորություն ստեղծեց, որ նրա երազած ազգային ժողովը դա կառավարության բոլոր որոշումները դակող ազգային ժողովն է, առանց որևէ քննադատության և քննարկման։ Եվ եթե հեղափոխությունից ենք խոսում ու այլախոհությունից, պետք է կրկին հիշեցնեմ, որ երբ կազմվել էր պարոն Փաշինյանի կողմից հեղափոխության ճանապարհային քարտեզ, պարոն Փաշինյանը այդ քարտեզով եկավ Լուսավոր Հայաստանի գրասենյակ, և այն ոտից գլուխ ճախջախվեց, և դրանից հետո պարոն Փաշինյանը ստիպված եղավ նոր քարտեզ կազմել, որով և ստացվեց հեղափոխություն։ Պետք է ճիշտ հասկանալ ընդդիմության դերը։ Մենք բոլորս նույն խնդիրը ունենք իրականում, որպեսզի Հայաստանը զարգանա։ Եվ ընդդիմությունը պետք է թույլ չտա, որպեսզի իշխանությունները սխալվեն, և դա շատ կարևոր ֆունկցիա է, և դրանից վրթովել, դրան թշնամաբար սվիններով այդ ամեն ինչին պատասխանելը ուղղակի անհասկանալի է ինձ համար, որովհետև փաստացի մենք ուղղակի այսպես ծրագրավորման լեզվով ասած, կամ տեխնիկական լեզվով ասած, լրջագույն տեստի ենք ենթարկում կառավարության ծրագրերը։ Մեքենան, որ սարքում են, պատրաստում են, հա, քրաշ տեստի են ենթարկում, խփում են պատին, քշում են, շուռ են տալիս, տեսնում են արդյունքում ինչ կլինի, մարդը մեռավ, մեջը չմեռավ, ինչ եղավ, մեքենան ջարդվեց, չէ։ Անդիմության դերը դա է, բոլոր հնարավոր կողմերից փորձել քանդել են ամեն ինչ, ինչ բերում է կառավարությունը, որպեսզի մենք տեսնենք դա ինչ թույլ կողմեր ունի, և այդ թույլ կողմերը սկսենք շտկել, կառավարությանը ցույց տանք թույլ կողմեր և պահանջենք, որպեսզի այդ թույլ կողմերը շտկվեն։ Բայց կառավարությունը թե ասում է, չէ, մենք որ բերել ենք, մենք շատ ենք, մեզ 70% ձայն են տվել, մենք գիտենք ճիշտ է որն է, արդյունքում մենք ունենում ենք վատ մոդելներ, և դրանք վաղը միսօր ինքը սարքելու տեղ աչքն են քանդելու և ավելի մեծ խնդիրների առաջ են կանգնացնելու, ոչ թե կառավարության, այլ արդեն երկրին ամբողջությամբ։
Պարոն Գորգիսյան, դուք ձեր խոսքում ասացիք, որ միջև հեղափոխությունը բերել է մի ճանապարհային քարտեզ Լուսավոր Հայաստան, պարոն Փաշինյանը, այսինքն եղել է որոշակի ծրագրավորված իրավիճակ, գործընթաց, որ պետք է իրականացվեր, սակայն ձեր ներկայացուցիչները նաև դուք այդ ամենը կարծել եք, որ ունի թույլ կողմեր և մերժվել է, մի փոքր խնդրեի փակագծեր բացեիք։ Ես կարծում եմ, եթե առիթ լինի, մի օր ես մի գուցե հրապարակեմ այդ ճանապարհային քարտեզը, բայց կարծում եմ այդ մասին այլևս չարժի խոսել, որովհետև մենք պիտի առաջնայինք։ Ինչ եղել եղել է, պարոն Փաշինյանը, Արադ Միրզոյանը շատ լավ գիտեն մենք ինչ ենք արել հեղափոխության օրերին և հեղափոխության համար, և ես կարծում եմ, որ եթե երկդաշինքը չձևավորվեր, հեղափոխությունը չէր լինի, և երկդաշինքի գործունեության արդյունքում նաև այդ ամենը տեղի ունեցավ։ Այդ ամենը շատ լավ գիտակցում են և պարոն Միրզոյանը, և պարոն Փաշինյանը, և Տիկին Նազարյանը, այն մարդիկ, ովքեր մեզ հետ եղել են, անցել են այդ ամբողջ ճանապարհը։ Ցավոք, քաղաքական նկատառումներից երբեմն ավելի ձեռնտու է այդ ամենը մոռանալ և ուրանալ, բայց ես վստահ եմ, որ նրանք դա գիտեն, հիշում են և ինչ-որ մի պահի նաև կխոսեն այդ մասին։ Խորհրդարանում նիստերը ընդհանուր առմամբ և հատկապես վերջին նիստերը բավական թեժ են անցնում, միմյանց հաստեին մեղադրանքներ են հնչում, թե քաղաքական, թե նաև երբեմն անձնական դաշտում, որոշ բաներ են միմյանց հիշեցնում։ Ինչու է այս իրավիճակը տիրում և հատկապես իշխանություն, ընդդիմություն, մասնավորաբար նաև Լուսավոր Հայաստան և իմ քայլը խմբակցությունների միջև, ինչու է առկա այս լարված իրավիճակը։ Երևի քիչ առաջ ասացիս պետք է անդրադառնանք, որ իշխանության կողմից ոչ այնքան լավ ճիշտ գիտակցում կա, թե ինչ է ընդդիմությունը և ինչ առաքելությունն է իրականացնում ընդդիմությունը, որովհետև մեր գաղափարական քննադատությունները երբեմն ընկալվում են որպես անձնական վիրավորանք, և մենք երբ խոսում ենք մենք երևույթների մասին, մեզ պատասխանում են անձնական դաշտ մտնելով։ Ցավում եմ, բայց դա երևի մի քիչ քաղաքական հասունության պակասի մասին է խոսում, բայց պետք է նաև նկատեմ, ողջունելով մեր գործընկերների շարքում այն գործիչներին, ովքեր այս մեկ տարվա ընթացքում բավական հասունացել են։ Ես ինքս, երբ որ մտել եմ ազգային ժողով, շատ քիչ քաղաքական փորձ ունեի, բայց ըստ այդմ փորձում էի հնարավորինս զուսպ լինել և սովորել, և կարծում ինձ մոտ ստացվել է սովորել, և ես դեռ շարունակում եմ սովորել։ Մեր գործընկերների մեջ իշխանությունից կան մարդիկ, ովքեր փորձում են սովորել, փորձում են դառնալ քաղաքական կերպար, բայց ցավոք կան մարդիկ, որոնք մտածում են, որ նրանք ամեն ինչ գիտեն, իրենք ինչ արել են և անում են, դա ճիշտ է, և լիքը բաժակ ավել չես լսնի, հա, և նրանք շարունակում են մնալ նույն փողոցային ակտիվիստի կերպարի մեջ և չեն տարբերում ազգային ժողովի ամբիոնը Facebook-յան իրենց էջից, իսկ սանք տարբեր մեծության հարթակներ են, ես պնդում եմ։ Ես հուսով եմ, որ ի վերջո մենք այս փորձի պակասը կկարողանանք լրացնել, եթե մարդիկ իրենք իրենց վրա աշխատեն, և ազգային ժողովը կդառնա ավելի վեհ գաղափարների բախման հարթակ, կդառնա լուծումների մրցության տեղ, որի արդյունքում կծնվեն լավագույն լուծումները Հայաստանի համար։